10 Red Rangers? Well, what are we waiting for? Let's do it, guys. Morphin' time! Rhinosaurus! Go, go, Power Rangers! Ինչ կա ժողովուրդ, այսօր Rider Red-ը լրիվ չեպեի կանչ է գրանցել, իմ ընկերներից մեկը շատ վատ է իրանցքում գործի տեղը ու խնդրել է այս իրակ մոտոն գամ տեր կանգնեմ, так что ես փրկարարական աշխատանքներ եմ այսօր կատարում, գնացինք։ Մեր մեջ ասած, всё-таки լավ կեղտոտ ապահոն վաղագը մոտոն, հա։ Всё, միսիան սկսվել է, իմ ջոգելով միակ տեղը սեղա դուրս գալու։ Սս մայթով էստար չեք շե, Չգիտեմ, երևի միակ ձև է էսա դուրս գալու։ Ինչ որ է, մոտոն բարձր է, հավեսով տիգնա, սաղ թեման են, որ ուրիշի մոտոյի կոնուսը ու գազը լրվ ուրիշ ձևի կար աշխատել, դրա համար եմ տենց սկուշ վերաբերում ամեն ինչին։ Լավ, արդեն հլը պոկվենք տենանք ոնց ալնում։ Զատո մոտոն սև է, ու իմ հետ տիվոլ բրնի։ Մի բան, որ նաև սև կլնի, երևի երեսա, որտև վարվելու եմ ես արավին։ Եկ, մի հատ հայլները դզենք, ամենակարևոր բանը հայլ դզելն է։ Ասեմ, փոքր կուբերով մոտոն իրա կայֆ ունի քշելու, դրա համար էլ իմ առաջի մոտոն չեմ ծախում։ Բայց այս արևի տակ քշելը վաբշե կայֆ չի, անկեղծ ասեմ։ Մենակ նրա խաթր եմ անում, որտև ոնց ասի ինգերս լավ չէր զգում ու մոտոն չէր զում դույսը թողել այսօր։ Տենց ինքը տուն ա գնացել, ես եմ մոտոն վերցնում իմ մոտ տանեմ։ Իսկ երբ որ լուրջ վատ է զգում, մոտո քշելը այդքան է լավ միտք չի։ Սենց ավելի անվտանգ է։ Ածը отдыхает на сторонке։ Այդ կարգի անվտանգություն ենք էլի կազմակերպում։ Լավ, մտածում եք երևի Rider այդ ինչ ինտրո էր վաբշե։ Ասեմ ինտրոն թույն բան է իմ ջոգելով լնելու, մտքումս արդեն պատկերացնում եմ ինչ եմ դնելու։ Տիվոր լավ բրնի Rider Ready իմիջի է, սենց ասած սուպեր գերոյսկի։ Հիմա կասեք Rider լրիվ ձեռը առնում բոցեր է ինչ-որ անում։ Ու իրականում տենց է, որտև այդ ամեն շավել կայֆոտ խնդալու է դարնում ես նայելը, կաց թե պրոստի գամ ասեմ լորդ ինչ կա։ Ես մոտոն է, ես է վեկալը տանում եմ, ուք է նայեք կայվ ստացեք։ Ոբշեմ հույսում հեստոց կարշ մի հատ բոց վիդեո կլնի, մի բան, որ ես պայն լուրջ դզել է ինձ, ես էլ գնալուց նկատեցի ենա, որ ես Կևյանի գծանշումները թարմացրել են շատ թույն է, ինչ կասեք ձենու դզում է։ Ես են եկա գրզավիկներ, լավ էլ ուշ չկա խոսալում, առաջ կցենք մի անգամից կարդար։ Վիդեո ոնց որ միշտ լայք ու շեր։